Շնորհակալություն բոլոր խոսքերի համար իմ հարցերին։ Ես, քանի որ ես ելույթ չէի ունենա, եթե պարոն Խաչատրյանը չդրդեր իմ տեսիլքը մեր երկրի մասին։ Շատ կարճ ուղղակի ասեմ, ինչպիսին եմ տեսնում Հայաստանը և ինչպիսին եմ տեսնում տարածքային զարգացումը հատկապես։ Հիմա Հայաստանը աշխարհում հայտնի չի, կարելի ասել։ Եթե տարբեր երկրներում հարցնենք, ինչպես ենք ճանաչում Հայաստանը, դրական կարծիքները քիչ են ելնելու։ Ճանաչում են կամ մի քանի հատուկ ընտանցով, կամ ցեղասպանությամբ։ Ես Հայաստանը տեսնում եմ առաջին հերթին կրթության երկիր։ Այսինքն մենք պետք է արտահանենք կրթություն Հայաստանից, լավագույն կրթական տեխնոլոգիաների երկիր։ Եվ մենք այդ օրինակները ունենք արդեն։ Մենք ունենք Թումո, մենք ունենք Արմաթ լաբորատորիաներ դպրոցներում, որոնք արդեն արտահանման հնարավորություններ ունեն եւ փորձ փաստացի։ Հայաստանը պետք է լինի առողջապահության երկիր։ Այսինքն մեր երկիրը պետք է լինի տեղ, որտեղ մարդիկ բուժվում են, տեղ, որտեղ մարդիկ ընդհանրապես առողջ են եւ որը արտահանում է առողջապահության զարգացած տեխնոլոգիաներ աշխարհում։ Հայաստանը պետք է լինի բարձր տեխնոլոգիաների եւ բարձր ռազմական արդյունաբերությամբ զարգացած ռազմական արդյունաբերությամբ երկիր։ Երկիր, որը պաշտպանված է, եւ մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացի, անկախ իր գտնվելու վայրից, պաշտպանված է եւ զգում է իր կառավարության հոգածությունը։ Եվ Հայաստանը մաքուր ջրի երկիր է։ Եթե ես կապենք մեր հանձնաժողովի աշխատանքի հետ, այդ բնության պահպանության, շրջակա միջավայրի պահպանության հիմնական հարցն է, մենք մաքուր ջրի երկիր ենք։ Մենք ունենք 10 անգամ ավելի մաքուր ջուր, քան մեր բոլոր հարևանները իրար հետ վերցրած։ Եվ այդ ջուրը գնալով որպես ռեսուրս ավելի ու ավելի թանկ է դառնում աշխարհում, եւ կգա ժամանակը, երբ որ նավթից մնացած բոլոր ռեսուրսներից անհամեմատ ավելի կարևոր կլինի։ Դրա համար հիմա, երբ որ մենք խոսում ենք բնապահպանության մասին կամ բաց մետաղական հանքերի շահագործման մասին, ամենաառաջին հարցը, որը պետք է քննարկենք, արդյոք այդ հանքերի շահագործումը չի վնասելու Հայաստանում մաքուր ջրի եւ խմելու ջրի գոյությանը։ Տարածքային կառավարման մասով Հայաստանում մարդը իրավունք ունի ապրել գյուղում։ Մարդը գյուղում է ապրում եւ մեր երկրի սկիզբը գյուղն է։ Եվ այդ գյուղում հերիքա մարդը մի որոշ ժամանակ իր ոտքերի վրա կանգնում է, մեր երկրի արմատը այս հողի մեջ է թաքնված։ Թաքնված է։ Դու պետքա մի քիչ երկար ժամանակ կանգնես այդ հողի վրա, ինքը տակից է, դու կսկսես պտուղ տալ այս հողի վրա։ Հայ մարդը հայկական հողի վրա կարա պտուղ տա, հայ հողի վրա կարա պտուղ տա։ Եվ մենք պարտավոր ենք մեր երկրի զարգացումը այն ուղղությամբ տանել, որ գյուղում մարդ ապրի, մարդիկ ապրեն գյուղում։ Պարզ է, որ գյուղատնտեսությունը չի կարա այդ բոլոր մարդկանցը աշխատանքով ապահովի, որովհետև գյուղատնտեսության աստիճանական ավտոմատացումը, նոր տեխնոլոգիաների ներդրումը վերում են մարդկանց կրճատմանը այդ ոլորտից, այդ անխուսափելի կլինի։ Հետևաբար մարդիկ պետք է այլ զբաղվածություն ունենան գյուղում։ Հիմի այս տարի դդմաշեն գյուղի երեխեքը ռոբոտաշինության մրցույթն են հաղթել Հայաստանում։ Այդ նշանակում է, որ մեր գյուղում ապրող երեխեն արդեն ուրիշ պատկերացում ունի իր ապագայի մասին, ինքը ուրիշ տեսիլքներ ունի։ Մեր խնդիրը արդեն որպես պատասխանատու մարդիկ, ինչպես անենք, որ այդ երեխեն վերջի վերջո իր կյանքը որոշի կազմակերպել գյուղում։ Ես պատկերացնում եմ, որ առաջիկայում մեր կառավարության ծրագրերում պետք է նշենք, որ մեր երկրի ցանկացած քաղաքացի, որտեղ որ ինքը ապրելու լինի, մոտավորապես կես ժամ իրենից հեռավորության վրա պետք է կարողանա որակյալ կրթական եւ առողջապահական ծառայություններից օգտվի, առաջնային սոցիալական ծառայություններից։ Այս հիմնարար իրավունք է, որը մենք պետք է ապահովենք մեր երկրի բոլոր բնակիչների համար։ Ավելի առարկայական, հիմա մենք տարածքային կառավարման նախարարության հետ մշակում ենք Բևեռային քաղաքների հայեցակարգը, սա հայեցակարգ է, որով ենթադրվում է, որ յուրաքանչյուր մարզում 2-3 ընտրված քաղաքներ ավելի արագ տեմպով կսկսեն ենթակառուցվածքները զարգացնել, նաև կառավարության միջամտությամբ, հատկապես տնտեսական ենթակառուցվածքները, դրան կնպաստեն նաև կառավարության սուբվենցիոն ծրագրեր, որոնք ելի ուղղված են ենթակառուցվածքների զարգացմանը, եւ այս քաղաքները ավելի արագ զարգանալով կսկսեն նաև որոշակի տնտեսական զարգացման կենտրոն դառնալ հարակից գյուղերի, հարակից բնակավայրերի համար։ Բայց
տնտեսական զարգացումը դա կարող ենք համարել որպես ապագա զարգացման առանցք, առանցքային գործոն, բայց ոչ միակը, մենք պետք է մտածենք նաև որակյալ կրթության մասին, առողջապահության մասին եւ այլն։ Դա նշանակում է, որ մեր գյուղերում բոլոր դպրոցները իրենց տեխնիկական հագեցվածությամբ եւ մասնագիտական չպետք է զիջեն Երևանի կենտրոնի դպրոցներին։ Մեր շրջանների հիվանդանոցները չպետք է զիջեն Երևանի հիվանդանոցներին։ Ինչպես մենք կհասնենք դրան։ Սա հարցի մյուս կողմն է արդեն, որտեղ ճանապարհները շատ են, մենք պետք է համատեղ քննարկենք այս բոլոր ճանապարհները։ Կրթության մեջ մարդիկ լրիվ ուրիշ պահանջներ են դնում արդեն։ Ժամանակակից աշխարհում կրթության ամբողջ համակարգը, սկսած տարականից մինչև բարձրագույնը, ճգնաժամի մեջ է, որտեղ նոր բան է պետք կրթության մեջ։ Մենք կկարողանանք այդ նոր բանը առաջին աշխարհին առաջարկել, կդառնանք առաջատարը, ես վստահ եմ, որ կկարողանանք։ Եվ այս օրինակն արդեն ունենք, այդ արմատ լաբորատորիանը։ Հիմա մենք պետք է խրախուսենք, որ մեր մասնավոր հատվածը, գիտնականները, միությունները, մասնագիտական մտնեն կրթության ոլորտ, սկսեն կրթության ոլորտի պատասխանատվությունը վերցնել իրենց վրա, որտեվ ստեղ է, մարդիկ փորձ են ուզում կրթության մեջ, տեսական կրթությունը հոգնեցրել է, նույն ձևով առողջապահությունը։ Մենք չենք կարող ունենալ հիվանդանոցներ, ինչպիսիք հիմա ունենք մարզերում։ Էլի ճանապարհները շատ են, մենք կգնանք առողջապահության ապահովագրության ուղղությամբ, մենք կգնանք մարզերում պետական հիվանդանոցների որակյալ բժշկական ծառայությունների ուղղությամբ, թե մասնավոր կառավարման կհանձնենք այդ հիվանդանոցները, կապահովագրենք միաժամանակ մարդկանց։ Այս տարբերակները պետք է քննարկենք, իրար հետ հասկանանք։ Ընդհանուր առմամբ մոտավոր գծերով այսպես եմ ես պատկերացնում մեր երկիրը, եւ վստահ եմ, որ այս գործի մեջ մենք բոլորս իրար հետ ենք, եւ մեր հետ են նաեւ այն 2.9 հուսով եմ միլիոն մարդիկ, ովքեր ապրում են մեր հողի վրա։ Շնորհակալություն։